Ողջույն, Երևանը օդի աղտոտվածության ցուցանիշով կարմիր գոտում է, պատճառներից մեկն էլ շինարարությունն է։ Այս անգամ եկեք հասկանանք, թե ինչպիսի աճ է գրանցել շինարարությունը Հայաստանում։ Եվ այսպես 2022 թվականի դրությամբ շինարարության տավալները կազմել են ուշադրություն 541.110 միլիոն դրամ, 2021 թվականի համեմատ տավալները աճել են 12.5%-ով։ Իդեպ 2021 թվականի համեմատ շինմոնտաժային աշխատանքների տավալները եւս աճել են 18.6%-ով, կազմելով 496.230 միլիոն դրամ։ Ըստ վիճակագրական կոմիտեի հրապարակած տվյալների, շինարարություն եւ շինմոնտաժային աշխատանքներ ամենաշատը եղել են Երևանում, եւ այսպես ավելի քան 43.3% շինարարությունը եղել, իսկ շինմոնտաժային աշխատանքների ծավալները կազմել են 45.6%։ Նշենք, որ 2021 թվականի համեմատ շինարարության աճը կազմել է 16%, իսկ շինմոնտաժային աշխատանքների ծավալները աճել են 19%-ով։ Իսկ եթե հետաքրքրեց, թե Երևանից բացի Հայաստանի այլ որ անկյունում են ակտիվ շինարարական աշխատանքներ ընթացել, ապա նշեմ, որ երկրորդ տեղում Կոտայքի մարզն է։ Այստեղ շինարարության ծավալը կազմել է 12%։ Իդեպ 2021 թվականի համեմատ մարզում շինարարությունը աճել է մոտ 29.2%-ով։